Նրագիր ԵՄ-ի խմբագրականն այսօր վերաբերում է վարչապետ Տիգրան Սարգսյանի հայտարարությանը Հայաստանում աշխատավարձի ռեֆորմ իրականացնելու անհրաժեշտության մասին։ Լրագրի խմբագիրը գրում է, որ եթե իշխանությունը պատրաստվում է կառավարման համակարգի աշխատավարձերի բարձրացում կատարել Հայաստանում հարկերն ավելացնելու հաշվին, ապա այստեղ մտահոգիչ լուրջ հանգամանքներ կան։ Կասկած չկա, որ եթե հարկերը հավաքագրվեն դրանք մեղմ ասած ոչ պատշաճ ձևով վճարող խոշոր բիզնեսից, ապա հնարավոր կլինի շատ բան ապահովել։ Մեդիամաքսը գրում է, որ Թուրքիան վերջնագրի ձևով պահանջել է Գազպրոմ ընկերությունից վերանայել գազի գները։ Թուրքիայի էներգետիկայի նախարար Թաներ Յելդզը թուրքական Բուգյուն Թերթին ասել է, որ հաջորդ տարվանից Թուրքիան կարող է չներկայացնել Գազպրոմի հետ պայմանագիրը գազի գնման վերաբերյալ։ Նրա խոսքերով գների զգալի իջեցում չտեսնելու պարագայում Թուրքիան պատրաստ է դիմել այդ քայլին։ Եթե Անկարան կարողանա մատակարարման պայմանավորվածություն ձեռք բերել Ադրբեջանի հետ եւ չերկարաձգի Մոսկվայի հետ պայմանագիրը, Գազպրոմի հետ կարող է կորցնել Թուրքիայից ստացվող եկամուտների ավելի քան 30%-ը։ Իպրեսը ԵՄ-ը գրում է, որ ՀԱԿ-ը շատ լուրջ է նախապատրաստվել այսօրվա հանրահավաքին։ Այս մասին ասել է Հայազգային կոնգրեսի մամուլի խոսնակ Արման Մուսինյանը առավոտ օրաթերթի հետ զրույցում։ Մենք ունենք գործընթացի զարգացման մի քանի տարբերակներ, բայց բոլորում էլ առանցքային է ժողովրդի մասնակցությունը։ Թե ինչպիսի զարգացում կունենա հասարակական ալիքի բարձրացումը, թույլ տվեք հայտարարել հանրահավաքում։ Բայց մի բանով վստահեցնում եմ, հասարակությունը հիասթափված չի գնա, հայտարարել է Մուսինյանը։ Մեդիամաքսը տեղեկացնում է, որ հոկտեմբերի 1-ից կմեկնարկեն Հայաստանի Հանրապետության կենտրոնական ընտրական հանձնաժողովի կազմակերպած ընտրությունների անցկացման մասնագիտական դասընթացները։ Հոկտեմբերի 1-ից 5-ը ընկած ժամանակահատվածում դասընթացներ կանցկացվեն Մեղրիում, Մագարակում, Քաջարանում, Կապանում, Գորիսում, Սիսիանում։ Ընդհանուր առմամբ ստացվել է դասընթացներին մասնակցելու մոտ 43,000 դիմում։ Դասընթացների անցկացման ժամանակացույցը տեղադրված է կենտրոնական ընտրական հանձնաժողովի կայքում։ Բլոգ 7RM-ը իր «Խուճապ և տեսարաններ» հոդվածում գրում է, որ դատելով ամենից Սերժ Սարգսյանն ու իր նեղ թիմը խուճապի են մատնվել և ոչ մի կերպ չեն կարողանում թաքցնել իրենց հոգեվիճակը։ Ու որքան շատ են գոռում, թե ճղոպուրի պես պինդ ենք, այնքան պարզ է դառնում, որ բանները բուրդ են։ Վլադիմիր Պուտինն ակնհայտորեն բռնել է ՀՀԿ ճկուն ղեկավարի և իր մերձավորների վախը, բայց հանուն ճշմարտության պետք է ասել, որ մեղավորն իրենք են, այլ ոչ թե Պուտինը կամ առավել ևս Ռոբերտ Քոչարյանը։ Նյութն ամբողջությամբ կարդացեք 7RM-ի բլոգում։